Կարող եք այդ պայմանագրի տեղը ասել, ես եմ կարդամ։ Ես սիրով ցեզի գասեմ։ Չէ, ասեմ ժողովուրդը լիմանալն է։ Ախպերը կտրականաբես հագարագեմ բաուտյան եղձանումով։ Հայաստանի անկախ պետականություն երկու դեպքում է ձևավորվել։ Մեկ ռուսական կայսրության փլուզում 18-20 թվական, մեկ էլ խորհրդային միության փլուզում 91 թվական։ Ուրեմն ես փնակիրը գարտացել եմ։ Ուրեմն լավ է կարել բնակիրը գարտացել եք։ Ուրեմն հաստատությունը վերաբերում է հայկական տարածքի։ Բարոն Իսագուլյան, Դուք զաքսավորված եք։ դա ծեր խնդիրը չէ։ Չէ, իմ խնդիրն է։ Բայց ո՞ր բանը մարդը եթե զաքսավորում է իր կնոջը։ Հարևանի ամուսինն էլ է գալի տակը ստորագրում, որ իրան գներեք դու սխալ Պարոն Իսագուլյան եւ պարոն Չապարյան։ Արարատ թե Արագած արհեստական բանավեճ, թե պետական ընտրություն, պետության քաղաքացի, թե պատմական ազգի ներկայացուցիչ, իրական Հայաստան, իրատեսություն, թե ինքնության վերաձևավորում, ռեալ պոլիտիկը արդյոք հակասում է ազգային հիշողությանը։ Բարև ձեզ, եթերում հեռանկար բանավեճն է ամենաակտուալ հարցերի համապարփակ քննարկմամբ։ Հայկական լեռնաշխարհի ամենահայտնի երկու լեռները Արարատն ու Արագածը երբեք այսքան հաճախ չէին հայտնվել քաղաքական բանավեճերում։ Այդ թեմայի մասին ակտիվ նոր խոսակցություն սկսվեց, երբ վարչապետը դրան անդրադարձավ իր ճեպազրույցում, իսկ Հայաստանի երկրորդ նախագահը ասուլիս տվեց հենց Արարատի պատկերի ներքո։ Արդյոք սա պատմության քաղաքականացում է, թե փորձ սահմանազատել պատմության հիշողությունը եւ փաստացի պետությունը։ Այս եւ այլ հարցերի շուրջ այսօր կբանավիճեն Ազգային անվտանգություն կուսակցության նախագահ քաղաքական գործիչ Գառնիկ Իսագուլյանը եւ Ամերիկայի Հայ կյանք շաբաթաթերթի USA Armenian Life պարբերականի գլխավոր խմբագիր Ապոլ Չապարյանը։ Շնորհակալություն պարոնայք մեր հրավերը ընդունելու համար։ Մինչ քննարկումը սկսել է, առաջարկում եմ դիտել իմ գործընկերոջ պատրաստած տեսանյութը։ Արարատ թե Արագած, վերջին շաբաթվա ընթացքում դարձյալ ակտիվ շրջանառվեց այս դիսկուրսը, որը վերջին մի քանի տարվա ընթացքում պարբերաբար արտահայտվում է Հայաստանի հանրային ու քաղաքական կյանքում։ Առաջին հայացքից սիմվոլիկ, բայց իրականում խորքային, ոչ միայն քաղաքական իմաստով։ Հունվարի 29-ին լրագրողների հետ զրույցում այս թեմային կրկին անդրադարձավ վարչապետ Նիկոլ Փաշինյանը, այն կապելով պետություն ունենալու եւ պետական մտածողության անհրաժեշտության հետ։ Այդպիսի հարց Արարատ թե Արագած, այդ հարցը հետևյալի մասին է՝ պետություն թե չպետություն։ Քննարկումը ծավալվում է այն առանցքի շուրջ, թե ինչի վրա է պետք կառուցել ժամանակակից Հայաստանի ինքնությունը։ Արարատը հայ ժողովրդի պատմական եւ քաղաքակրթական խորհրդանիշը ֆիզիկապես գտնվում է Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս։ Արագածը Հայաստանի ամենաբարձր գագաթը պետության տարածքում է եւ իրավական իմաստով պատկանում է հանրապետությանը։ Պետությունը ունի միջազգայինորեն ճանաչված տարածք եւ Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքում կա Արարատ եւ դա Արարատ խոշորացված համայնքն է եւ Արարատի մարզն է։ Շարունակելով թեման Փաշինյանն ասաց Արարատ սար Հայաստանի Հանրապետությունում չկա եւ եթե բոլորը դա չեն նկատել, ապա այդ խոսույթը միայն այն մասին է, որ պետություն եւ չպետություն հասկացությունների միջև դեռ մինչև բոլորովին վերջերս սահմանազատում իրականացված չի եղել։ Մենք այդ սահմանազատումը իրականացրել ենք, որովհետեւ մենք պետություն ենք, մենք Հայաստանի Հանրապետություն ենք։ Արագածի ու Արարատի մասին խոսակցությունները դեռ մի քանի տարի առաջ սկսվեցին, երբ կառավարության ընդունելությունների սրահներից մեկի պատին Արագածի մեծ պատկերը հայտնվեց։ Վարչապետի ճեպազրույցի ճիշտ նույն օրը Արարատի ֆոնին մամուլի ասուլիս տվեց Հայաստանի երկրորդ նախագահը։ Տեսարանը շատերի համար ընկալվեց ոչ միայն որպես խոսքի վայրի ընտրություն, այլև որպես ուղերձ։ Թեմայի շուրջ եղան նաև վերլուծություններ, այդ թվում Facebook-յան տիրույթում։ Ուզում եմ անդրադառնալ սիմվոլիկային։ Պարոն Քոչարյանը դեմոնստրատիվ կերպով նստում է երկգագաթ Արարատի հնարավորին մեծ լուսանկարի ներքո։ Պարոն Փաշինյանը ոչ այսօր հյուրերին ընդունելիս դեմոնստրատիվ կերպով նստում է քառագագաթ Արագածի հնարավորին մեծ լուսանկարի ներքո։ Ըստ էության երկուսի անուղղակի ուղերձն էլ դեպի հարևան Թուրքիան է։ Հետաքրքրական կլիներ իմանալ, թե ինչպես են սա ընկալում Անկարայում։ Այս հակադրությունը մի կողմից իշխանության խոսքը պետական իրատեսության եւ ներկայի մասին, մյուս կողմից ընդդիմադիր քաղաքական գործչի խոսքը պատմական սիմվոլների ֆոնին, ընդգծում է Հայաստանի ներքաղաքական հիմնական բանավեճերից մեկը։ Արդյոք պետություն կառուցելը ենթադրում է սիմվոլների վերանայում, թե հնարավոր է համատեղել պատմական հիշողությունն ու գործող պետականությունը։ Արարատ, Արագած քննարկումը այսպիսով դուրս է գալիս զուտ լեռների ընտրության շրջանակից եւ վերածվում է ավելի լայն հարցադրման։
որ արժեքների շուրջ է ձևավորվում Հայաստանի ապագան եւ ինչ դեր ունեն անցյալը, խորհրդանիշները եւ իրական սահմաններն այդ գործընթացում։ Այս թեման հաճախ է դիտարկվում իրական Հայաստան գաղափարախոսության վերաբերյալ քննարկումների համատեքստում, որի մասին վարչապետը արտահայտվում է տարբեր շրջանակներում։ Այդ հանդիպումների ընթացքում Նիկոլ Փաշինյանը շեշտադրում է այն մոտեցումը, ըստ որի Հայաստանի ապագան պետք է կառուցվի առկա սահմանների, հնարավորությունների եւ պատասխանատվությունների հիման վրա։ Այսպիսով վարչապետն ասում է, որ Արարատ Արագած այս երկընտրանքը հետևյալի մասին է՝ պետություն թե չպետություն։ Մյուս կողմից նրան հակադարձողներն ասում են, որ կարծես մեզ զրկում են հիշողությունից։ Հիմա այստեղ ով է ճիշտ եւ ով է սխալ։ Պարոն Իսագուլյան, ձեզնից սկսենք։ Ես կարծում եմ վարչապետը ուղղակի առանց հակադրությունների չի կարող ապրել, այդ մարդը ամբողջ կյանքում դա է արել։ Նույնը հիմա եկեղեցու հետ կապված, հա, ինչ որ ազնիվ եպիսկոպոսներ, որոնք Նիկոլի կողքին են եւ ոչ ազնիվները, որոնք կողքին չեն։ Ցանկացած նախկիններ, ներկաններ, սևեր, սպիտակներ։ Մենք եկեղեցուն դեռ Այս արհեստական հակադրության ստեղծումը դա Նիկոլի ապրելու օդն է։ Ինչ իմաստ ուներ ընդհանրապես այդ հարցը օրակարգ բերել։ Արհեստականորեն բերում է, որպեսզի կարողանա առաջացնի տարակարտություն, վեճ, օրակարգ թելադրի այդ կարգի խնդիրներով, որոնք մեզ որպես պետություն եւ որպես ազգ ոչինչ չեն տալիս։ Սրանք մտածածին մեզ թշնամի ինստիտուտների ու պետությունների արհեստացին գաղափարներն են, որոնք ցավոք սրտի հայ իրականություն բերում են Նիկոլ Փաշինյանի միջոցով։ Տեսնենք ձեր ընդդիմախոսը համաձայն է այս հարցադրման։ Ես դար համոզված եմ Վարոն Իսագուլյանի դեսագետին, որովհետև իմ գիտելիքների հիման վրա ես բավական մշտական որպես ուսանող բիդեսեի ոչ թե օրվան իշխանությունը հագաստություններ ստեղծողն է, այլ թշպախտաբար ի թշպախտություն մեր ժողովրդին, ի հայրենիք եւ իսպիրուս աշխարհի հագաստություն ստեղծողը մեր հյուսիսային բարեկամն է եւ թող ես պիտի խորհուրդ տայի։ Այս հակադրությունը դրանից է առաջացել, պարոն Չապարյան, դա նկատի ունեք։ Այո, որովհետև ես պիտի խորհուրդ տայի բարոն Քոչարյանին, երկրորդ նախագահային, որ իր թիրախավորումը կատարի թեպի Կրեմլը, որովհետև մենք քաչադեղյակ ենք, որ 1918-20 թվերին Լենին Աթաթուրք պայմանակրով Արարատը բռնագծվեցավ այն ժամանակվա Թուրքիո Հանրապետության։ Եվ մենք այնտեղ են պետք է սկսենք, այնտեղ են պետք է դիտարկենք պատմական իրողությունը եւ մենք տեսանք ինչ կատարվեցավ 2020-ին նույն Լենին Աթաթուրք պայմանակիր իրականացնող պետությունը Կրեմլը նաեւ թեմականացուց Արցախի հայաթափումը արհեստական բլոկադան եւ նաեւ ի վերջո Արցախի հանձնումը ուրեմն բարոն Քոչարյանը եւ բոլոր հին ռեժիմականները իրենց ռևանշիզմի բայկարի մեջը սխալ ուղղությամբ կառաջնորդեն կփորձեն առաջնորդել հայկական պետականությունը եւ Հայաստանի հասարակությունը։ Արդյոք ճիշտ եմ հասկանում, որ Արարատի եւ Արագածի այս հակադրությունը այսպիսի խորքային հակադրություն ունի ըստ ձեզ։ Իհարկե։ Տեսնենք ձեզ հետ համաձայն է, պարոն Իսագուլյանը։ Ես չգիտեմ ինչ պատասխանեմ, ինչ կապ ուներ Կրեմլը, ինչ կապ ուներ մեր հյուսիսային Արևանը, ինչ կապ ուներ Աթաթուրք Լենին ինչ որ պայմանագիրը, ինչ կապ ունեն դրանք ընդհանրապես։ Եվ ինչու է դա առնչվում Հայաստանի Հանրապետության հետ։ Գիտեք, անկախ Հայաստանի վերջին պայմանագիրը Ալեքսանդրապոլի պայմանագիրն է։ Մինչև այդ անկախ Հայաստան չի եղել։ Անկախ Հայաստան ստեղծվել է ռուսական կայսրության ուրեմն մի անկյունով։ Եվ եթե ռուսական կայսրությունը չունենար, այդպես անկախ պետություն չէր ստեղծվի։ Երկրորդ անգամ էլ անկախ Հայաստան ստեղծվել է ռուսական կայսրության էլի փլուզումից հետո։ Այսինքն մենք երկու անգամ էլ ձևավորվել ենք ոչ թե որտեղ պայքարել ենք, դրա համար չգիտեմ, կյանքեր ենք զոհաբերել, այլ որտեղ ռուսական կայսրությունը փլուզվել է եւ դրա հիմքում ստեղծվել է անկախ հայկական պետականություն։ Այդ նշանակում է, որ այդ տարածքի վրա, որտեղ եթե
հա, չենք ուզում տոն տալ Ալիևի այն նկարտումներին, որ Երևանն էլ է թուրքական, պետք է մեզ պարտավորված զգանք ասել, թե ոնց էր, որ դրանք դարձան հայկական։ Խոսքի Հիմա առաջին գիտեք, ինձ համար շատ ցավալի է, որ մենք այն ինչ որ ներմուծվում է Հայաստանում, այն դիսկուրսը, որ տեղի ունենում Հայաստանում, անկասկած ուզում են կապել Կրեմլի, Ռուսաստանի քաղաքականության հետ։ Ինչ կապ ունի մեր ներքին քաղաքականությունը ռուսական քաղաքականության հետ։ Եվ նույնացնել Քոչարյանին Կրեմլին, բայց այդ դեպքում Նիկոլը ումն է ներկայացնում Թուրքիայի։ Էլի նշանակում է Թուրքիա, Ռուսաստան էլի բանավեճ կա։ Թուրքիայի տարածքում կար մի ամբողջ արևմտյան Հայաստան, որի բնակչությանը թուրքերը կոտորեցին, ցեղասպանեցին։ Հիմա մեր ընկերները ընդունում են, որ թուրքերը հայերին ցեղասպանել են, թե ոչ։ Եվ ինչու է Թուրքիայի տարածքում, որտեղ տասնապատիկ ավելի շատ հայ կան, հողեր կան, քան ռուսական կայսրության մեջ, չստեղծվեց անկախ հայկական պետականություն։ Պարոն Չապարյանը արդյոք համաձայն է այս տեսակետի հետ։ Գդրականապես համաձայն չեմ, Խնդրեմ ձեր։ որովհետև ես բարդավոր կսկամ բարոն Իսագուլյանի ու Շատյան հանձնել այն փաստը, որ երբ ցարական գայսրությունը բռնազավթեց Արևելյան Հայաստանը եւ իբրև թե ազատագրեց Բարսկական բռնակրավում է, մենք որպես մամուտյան ուսանողներ, մշտական ուսանողներ իրազեկված եղանք, թե ինչպիսի իրավիճակ ստեղծվեցավ այն ժամանակվա ռուսական ցարական գայսրության հովանու ներքո Արևելյան Հայաստանի մեջ հայաթափում Թիֆլիսը ինչպես հայկական դարձավ, կամ Բաքուն ինչպես հայկական ազգաբնակչությունը շացավ, Մոսկվա, Սանկտ Պետերբուրգ, ուրեմն սիստեմատիկ համագարկված հայաթափում եւ այլ ժողովուրդներին փերել այլ շրջաններեն եւ ապրեցնել Արևելյան Հայաստան եւ նաեւ մենք ականատես եղանք Բոլոժենիային Հայաստանից արաքելական եղեցվո բռնազավթումի թերևս ցարական գայսրության ժամանակին սկսած։ Ուրեմն մենք նաև ականատես եղանք 1918-20 թվականի Հայաստանի Դեմոկրատական Հանրապետության համագարկված մասնադումին Ցերամփ, Ստալինին եւ Կրեմլին, ինչպես հայկական Արցախը բռնագծվեցավ արհեստականորեն ստեղծված Ռուսիո գոմե Ադրբեջանի, այսպես կոչված Ադրբեջանի Հանրապետության, նույնպես եւ Նախիջևանը եւ նաեւ ականատես եղանք Արցախի բռնագծումը Թուրքիային։ Ուրեմն ինչպես ոնց բադայեցավ, որ 1918 թվականի 1920-ի Հայաստանի Հանրապետական Դեմոկրատական Հանրապետությունը 60,000 քառակուսի կիլոմետր էր, երբ այն ժամանակ Ռուսաստանը արդեն ներքին խնդիրներով գլանված էր եւ բոլշևիզմը սկսած էր անակստուներ պատճառել, ապագայունացնել Ռուսաստանը եւ այն ժամանակը Հայաստանը ծաղկեցավ։ Իսկ երբ սովետական կայսրությունը սկսավ գազմավորվել, մենք տեսանք ինչ պատահեցավ։ Հայկական պետականության բռնագծումը, բռնակրավումը եւ Հայաստանի բռնի սովետականացումը։ Հիմա պատմությունից վերադառնալով ներողություն, եթե կարելի է, սովետականացումը եւ 60,000 քառակուսի կիլոմետրի գրջադումը 29,000 600 կամ 700 քառակուսի կիլոմետրի։ Որպես պատմաբան, այդ 60,000-ը որևէ տեղ ֆիքսվել է, որևէ պայմանագրով, որևէ ձևով։ Դուք վերջի պայմանագիր անկախ Հայաստանի Ալեքսանդրապոլի, դուք երևի ուսումնասիրել եք այլ պետության պատմություն, դա ուզում եք արտապատկերել Հայաստանի վրա։ Բարոն Իսագուլյան, 1918-1920 թվականի Հայաստանի Դեմոկրատական Հանրապետությունը որպես անկախ պետություն արդեն միջազգային ճանաչում ունեցած էր, բայց
մեր չար փախտեն Որտեղ է միջազգային ճանաչում ստացել։ եվրոպական երկիրներ, նույնիսկ Թուրքիան, Որտեղ էլ այդ կարող եք այդ պայմանագրի տեղը ասել, ես էլ կարող։ Ես սիրով ցեզ գասեմ։ Չէ, ասեք ժողովուրդը լիվանալը։ Բաց աղբյուր է։ Այդ բաց աղբյուրը ասեք, որ հատկապես որ հիմա բարոն Իսագուլյան, հիմա որ ինֆորմացիոն տարաշրջանը գաբրենք, ես հենց հիմա գարաչարգեմ, որ դուք ծեր հեռախոսին Google-ը միացնեք կամ Ինչի ես միացնեմ, ես չեմ ուզում միացնեմ, ասեք դու ժողովուրդը։ Հաղորդումից հետո առաջարկում եմ միացնել, բայց հիմա մենք պատմությանը անդրադարձանք, որպեսզի այսօրը քննարկենք։ Ի վերջո, պարոն Իսագուլյան, խնդիրն այստեղ էր, որքան պետք է նայել պատմությանը եւ թողնել ներկան։ Արդյոք այս պատմությունը պետք է ճիշտ ներկայացնել։ Հասկանում եք, երբ որ ասում են, որ իբրև թե անկախ Հայաստան, այսինքն Ռուսաստանը եկավ Պարսկաստանից գրավեց անկախ Հայաստան, հա։ Եվ Գրիբայեդովն հայերին ոչ թե բերեց Արարատյան դաշտավար բնակեցնելու, այլ ընդհակառակ հայերին ստեղից տարան Բաքու, Թիֆլիս։ Այդ հայերը Բաքվում ու Թիֆլիսում եղել են ի սկզբանե։ Այդ քաղաքները ստեղծել են հայերը։ Հիմա տեսեք պատմության կեղծումը ոնց է ստացվում։ Հիմա թուրքերն ու վրացիները կասեն, տեսեք, հայ պատմաբան են, էլ Ամերիկայում կրթություն ստացած տիտանական պատմաբանը, ասում է, որ ռուսներն են Բաքվում ու Թիֆլիսում հայերին բնակեցրել, հայերը այդտեղ եկվոր են։ Ոնց որ հիմա շատ պատմաբաններ էլի հայ ազգանունով ուզում են ապացուցել, որ հայերն էլ են այս տարածաշրջանի եկվոր։ Եթե մենք պատմությունը այդպես կեղծ ներկայացնենք, այո, նշանակում է մենք էլ Նիկոլ Փաշինյանի հետ միասին աջակցում ենք բոլոր այն գաղափարներին, որ թուրքերը մեզ մատուցում են, եւ մենք դա ուզում ենք մեր հանրությունը ընկալի որպես իր պատմություն։ Այս կեղծ պատմությունը հասկանում եք, որոնք փաստերի վրա, ես ասում եմ կոնկրետ բան, որ Հայաստանի անկախ պետականություն երկու դեպքում է ձևավորվել։ Մեկ ռուսական կայսրության փլուզում 18-20 թվական, մեկ էլ խորհրդային միության փլուզում 91 թվական։ Հիմա հեքիաթներ են պատմում, թե մենք անկախ էինք, ուրեմն պատկերացնում եք, մենք անկախ էինք, Նախճեվանը մերն էր, Ղարաբաղը մերն էր, խորհրդային 11-րդ բանակը եկավ, ոչ թե Զանգեզուրը պահեց որպես հայկական միավոր, որտեղ Զանգեզուրն էին զիջել, թողել էին ընդամենը 9000 քառակուսի կիլոմետր Ալեքսանդրոպոլի պայմանագիրն է, չէ, վերջապես այդ վերջի պայմանագիրը, որ կնքվել է Հայաստանի ու Թուրքիայի միջև։ Այդտեղ հայկական պետականություն չկա։ Գալիս են քո համար տարածք են դարձնում, հələ 3 անգամ ավելացնում են ու պետականություն են ստեղծում։ Հիմա դու ասում ես իրանք եկան, մեր անկախ պետականությունը վերացրեցին։ Տարաշարբե Թուրքիայի ջրաղացի, թուրքերի հետ միասին եւ մեր այսօրվա ցավոք սրտի իշխանությունների հետ միասին ոչնչացնել հայկականությունը ընդհանրապես։ Հակադարձումը լսենք, բայց անդրադառնանք ներկայի հարցին, հա։ Բարոն Իսագուլյան, ես կփոփոխեմ ծեր ուշադրության հանձնել այն փաստը, որ ես կտրականապես հագարագեմ բաուտյան եղծանումով։ Իհարկե որ հայերը երկրորդներ չեն, իհարկե որ հայերը հազարամյակներու գոյություն ունեցած են հայկական լեռնաշխարհի մեջ, որ հիմա այդ հայկական լեռնաշխարհի մեկ մասը կգոչվի Հարավային Կովկաս, բայց հայկական մյուս մասը արևմտյան արևմտյան Հայաստանը եւ նույնիսկ հայկական Գիլիկյան, բայց մենք հիմա մեր խոսքը կվերապերի, մեր թեման կվերապերի այսօրվա հայկական պետականության։ Իմ խոսքը ավարտելու համար դուք նշեցիք Զանգեզուրը, որ իբրև թե 1919-20 թվի հայկական անկախ պետականությունը ադալ զիջած էր Ադրբեջանին, Չարաչարգը սխալի, հաբա որտեղից զնավ քարեկին նշտեղ։ Ալեքսանդրոպոլի պայմանագիր կա, թե չկա։ Նժդեհի պայմանագիր չկա։ Պայմանագիրը ուղղակի արդյունքն է Լենին Աթաթուրք պայմանագրին։ Վերադառնալով ներկային, այդուհանդերձ, որքան պետք է հետ նայել պատմությանը, այդուհանդերձ մենք հիմա ունենք պետություն եւ պետության սահմաններն այսպիսին են, արդյոք չպետք է կենտրոնանալ այստեղ, պարոն Իսագուլյան։ Ոչ, որտեղ մենք ունեինք սահմանազատված երկիր, նույնիսկ եթե ենթադրենք, որ Նիկոլ Փաշինյանն այս տիտանական ազգային մարդ է, ու մեր պատմաբաններն են անազգային, Մովսիսյանի գլխավորությամբ ստեղծվել էր հանձնաժողով երկու երկրների դեռ խորհրդային իշխանության տարիներին։ Եվ մինչև 87 թվականը սահմանազատել են սյուները, դրած է, տակերը, հացուկները կա արած, ամեն ինչ կա։ Եվ 87 թվականին այդ բանը ավարտել են, այսինքն սահմանազատված են երկու պետությունները։
Հիմա նոր սահմանազատումը ինչի են անում, ինչի հիման վրա են անում, եթե նա արվել է ժամանակին հստակ քարտեզների հիման վրա։ Նորից այդ քարտեզներն են։ Ոչ, նույն քարտեզները 85 թվականի, նորից եմ կրկնում, 85 թվականի ինչ քարտեզներով, որ քարտեզով։ Հայաստանը եղել է 31900 քառակուսի կիլոմետր, բացեք խորհրդային միության, ուրեմն բոլոր ժամանակների բաները։ Եվ կտեսնեք, որ այնտեղ 31900 է։ Հանկարծ Նիկոլ Փաշինյանը որոշում է, որ Գորիս-Ղափան ճանապարհն էլ է դա թուրքական տարածք։ Այն լճի համար էլ հո իմաստ չունի կռիվ անել։ Հիմա այդ ամեն ինչի հիմքում հիմա մենք ուզում ենք արդարացնենք այն ինչ որ բան է, այսինքն գիտեք, մենք ստեղծվել ենք պետություն այսքան տարածքի վրա ու արդարացնել Նիկոլի այն թեզերը, որ Հայաստանը 27000, ինչքան են ասում, 29743 բան, այդ թիվը որտեղից են ճարել։ Ինչպես է իրական այ շնորհակալ եմ, բարոն Իսագուլյան, շատ լավ դուր դվիկ 31900 քառակուսի կիլոմետր, դե շատ գողջուն եմ, իհարկե ինձ չմղիթարեր 1918-1920-ի միջազգայինորեն ջանցված Հայաստանի դեմոկրատական հանրապետության միջազգայինորեն որտեղ է ճանաչվել կիլոմետրի գրջադումը բարոն Իսագուլյան Ճապոնիան ոնց բադայեցավ որ բացի եվրոպական բերությունները բացի Թուրքիայեն ինչպես բադայեցավ որ Ճապոնիան այդ ժամանակվա Ճապոնիան ընդունեց Ես չգիտեմ ինչ է ընդունել Ճապոնիան որպես Հայաստանի դեմոկրատական հանրապետության տեսփան օրինակ այդ որ միջազգայինորեն ճանաչված փաստաթղթի մասին է ասում Սևլիջի մասին ծեր բնդումներում պատասխանեմ մենք Սևլիջի եւ Ջերմուգի եւ այլ հողադարածների գորուստը միայն գբարդինք ռուսական այն թավաթիր զորքերի, որ քիշերանց հերացան, ինչպես որ Արցախի մեջ պատահեցավ 2023 թվին սեպտեմբեր 19-ին նախորդին, եւ ռուս սահմանաբաց զորքերը քիշերանց հերացան, փափուկ քայլերով հերացան։ Եվ դուք այնտեղ էիք այդ ժամանակ։ Ես իրազեկված աղբյուրներու կհետևիմ։ Ես որ իրազեկված աղբյուր ասեք, ես իրազեկված աղբյուր եմ եւ գիտեմ որ Հայաստանը պահանջեց որ այդ տարածքով ես փաստացնեմ։ Ուրեմն Սևլիջի գորուստը փեմականացված գորուստ է եւ մենք դա կբարդենք մեր թավաթիր ճագերդյալ դաշնագիցին հանցինս Գրեմլին եւ նաեւ Ջերմուգի բաղմությունը գրտնվեցավ, Սևլիջի բաղմությունը Ջերմուգում գրտնված է և եթե այդպես թուլամորտ մնար այսօր հայկական պետականության իշխանությունը մենք երևի ավելի դարասները գործընծնեին։ Դուք Ամերիկայի քաղաքացի եք, չէ։ Ես այո Ամերիկայի քաղաքացի եմ։ Երբ անից եք Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Ես երկար տարիներ եմ։ Երկար ինչքան էլի։ Ավելի քան 40 տարի, 45 տարի։ Ռուսներն են ձեզ ուղարկել Ամերիկա։ Ինչ կապ ունի իմ Ախր եթե դուք չգիտեք թե ռուսական զորքին ով է ասել այդ տարածքից դուրս գա։ Դուք հիմա ասում եք իրանք ուխտադրուժ տեղից փախան։ Բարոն Իսագուլյան, ես քարանցավային բնագիծ չեմ։ Ես 21-րդ դարու ինֆորմացիոն տարաշրջանի հասարակության մեծ ինֆորմացիան է որ աշխարհում ամենաշատ տարածված է։ Գներեք բաց աղբյուրները Մի հատ բաց աղբյուր ասեք, որտեղ գրված է, որ ռուսները տեղից փախել են։ Շատ կա, բազմաթիվ է։ Այո, մի հատ ասեք, ես շատ լավ, մենք դուրս ենք գալիս այս դեպքում թեմայից, եկեք վերադառնանք։ Ռեալ պոլիտիկը արդյոք հաշվի չպետք է առնել։ Ինչ ասել է ռեալ պոլիտիկ։ Այն ինչ տեղի է ունենում աշխարհում եւ պատերազմից հետո ստեղծված իրավիճակը։ Ես հարցն եմ առաջադրում։ Երբ որ գերմանացիները ռեալ պոլիտիկի մասին, ասում են նաեւ Բիսմարկն է իբրև թե դրանից օգտվել, այդ նույն մարդիկ, ովքեր ռեալ պոլիտիկի քարոզ էին անում, իրանք պատերազմներով իրանք պետականությունը հզորացին ու ուրիշ երկրներից էլ տարածքներ գրավեցին։ Հիմա մենք ռեալ պոլիտիկով ճիշտ հակառակն ենք անում, տարածքները հանձնում ենք, Սյունիքը հանձնում ենք, Վաշինգտոնյան փաստաթուղթը, եթե ուշադիր կարդացել է մեր ընկեր պատմաբանը, Վաշինգտոնյան այդ օգոստոսի 8-ի փաստաթղթով Սյունիքն էլ է հանձնված ազերիների։ Հարկավոր է ուղղակի հայերեն կարդալ ու հարկավոր է հայերենը կարդալ ու հայերենը հասկանալ։ Ոչ թե հայերենը կարդալ ու ասել ինֆորմացիոն դարաշրջանը ինչ որ մեկը ասել է որ այդ փաստաթուղթը դրան չի վերաբերվում։ Որն է ռեալ պոլիտիկը։ Թույլ տվեք պարոն Իսագուլյան։
Եթե ռեալ պոլիտիկով առաջնորդվեին, հрьяաները պետք է երբեք պետականություն չստեղծեին։ Հասկանում եք։ Արդեն ստեղծված է։ Ստեղծեին, որտեղ ռեալ պոլիտիկի ժամանակ 48-ին Իսրայել արդեն 2000 տարի էր չկար։ Եթե ռեալ պոլիտիկով զբաղվենք, ես ինչ եք բա հիմա ասում, ռուսները Աթաթուրքի հետ, այդ վաղ ինչ անկախ Հայաստան գոյություն ուներ, ռուսները անկախ Հայաստանը գրավեցին ումից։ Չգնանք այնտեղ, լսենք նաև այս կարծիքը, նույն հարցին խնդրում եմ պատասխանել։ Ես օգոստոս 8-ի պայմանագրի անգլերեն բնակիրը գարտացած եմ եւ այնտեղ ոչ մեկ դեր չի նշված, որ Հայաստանի Հանրապետությունը որևէ սուվերեն տարածք կփոխանցի որևէ այլ գողմի ներառյալ Ամերիկայի կամ Ադրբեջանի կամ Թուրքիայի կամ որևէ ներողություն։ Ուրեմն ես բնակիրը գարտացել եմ։ Ուրեմն լավ է կարելի բնակիրը գարտացել եւ նաեւ հետակա հայտարարությունները Ամերիկայի լավ է կարելի, հարց եմ տալիս ես պատասխանում եմ ես պատասխանում եմ։ Ուրեմն հաստատությունը վերաբերում է հայկական տարածքի։ Բարոն Իսագուլյան, թարգմանությունը, չարափոխված թարգմանությունը, եթե հadoop-են թեմականացված սխալ թարգմանություն կատարված է հայերեն լեզվով, որտեղ թարգմանիչը ստորին գերբով սխալ թարգմանած եւ սերնման հայրենիներին սխալ ուղղությամբ գարաշնորթ է ուրեմն մենք պետք է ուղենք այդ սխալը ներողություն կներեք ես ստիպված եմ օրինակ բերել ներողություն եմ խնդրում այդ փաստաթուղթը վերաբերում է արևմտյան Ադրբեջանը Նախճեվանին կապող հայկական տարածքի մասին չէ հայկական տարածքի է վերաբերվում Ես պատասխանեմ Տրամփի ուղին է, չէ՞ վերաբերում։ Հարց եք տալիս պատասխանում։ Այո, վերաբերում է ուրեմն տարածքի Տրամփի ուրեմն խաղաղության եւ փառքավաճման ճանապարհը, որը ամփոփչացնում է հայկական խաղաղության խաչմերուկի քաղաքապարախոսության եւ ծրագրին, ուրեմն ոչ միայն Արևելյան այսպես կոչված, այսօր այսպես կոչված Ադրբեջանի արևելյան եւ արևմտյան մասերը իրար կմիացնե, այլ այդ ճանապարհը կմիացնե արևելքը արևմուտքին եւ ներողություն վերաբերում է հայկական տարածքի թվում հայկական քերիշխանության, հայկական սուվերենության ներքո հայկական տիեզերականության, հայկական սուվերենության ներքո Հայաստանի տարածքը հայկական սուվերենության ներքո ես որպես սրտացավ հայ գողջունեմ այդ ծրագիրը հայկական տարածք է, չէ՞։ Հայկական տարածքը գոկտակորձվի հայկական սուվերենիտետի ներքո։ Ինձ ասեք դա հայկական տարածք է թե ոչ։ Այո, ինչ գործ ունի տեղ Ալիևի ստորագրություն։ Ալիևը որպես ինչ է ստորագրում։ Ալիևը որպես իր մասնապաժինը։ Ինչ մասնապաժ, Հայաստանի տարածքում եթե կարդեսին նայենք, ափսոս որ նախապես մենք չէինք պայմանավորված, ես այլապես պիտի խնդրեի կարդեսը, որ էկրանի վրա ցույց տային, որտեղ հստակ ցույց կդրվի, թե Ադրբեջանը ինչ մասնապաժին ունի իրականացնելիք։ Ադրբեջանը իր հողատարածքի ոչ, Ադրբեջանը իր հողատարածքին իր հողատարածքին, որ այսօր բռնազավթված Դաշտային Արցախն է, թշպախտապար, սակայն հիմա միջազգայինորեն ջանցված է Ադրբեջանի հողատարածք եւ այդ Արցախի, Դաշտային Արցախի բռնակրաված Դաշտային Արցախի այդ հատվածի մեջը երկաթուղակի ձեր կան, որ Ադրբեջանը պետք է վերականգնի։ Եվ Ադրբեջանը իր տարածքում ինչ ուզում է անի։ Մենք հիմա դուրս ենք գալիս մեր քննարկման թեմայից։ Եվ նաև ես ուրախ եմ, որ Ալիևը անշուշտ իմ ամենասիրած անձերեն չէ, Ալիևը ինձ համար կմնա տահիճ, բայց Այդ ինչ ուզում է ձեր համար մնալ չի ստորագրել հայկական տարածքի վերաբերյալ ներողություն խաղաղության համաձայնագիր գնքած է երկու պետությունների ներկայացուցիչները միացած են Ամերիկայի պետության ղեկավարին Նահագահ Թրամփին եթե այդ սերը դա դուք զաքսավորված եք դարբեր Դուք զաքսավորված եք։ Դա ծեր խնդիրը չէ։ Չէ, իմ խնդիրն է։ Բայց ո՞ր բանա, մարդը դա զաքսավորում է իր կնոջ հետ։ Հարևանի ամուսինն էլ է գալի տակը ստորագրում, որ իրան գներեք դու սխալ Պարոն Իսագուլյան եւ պարոն Չապարյան։ Պարոն Չապարյան, պարոն Իսագուլյան։ Արդա կոնտեքստային վարչապետի էջում ուրեմն սուտադրության չհամապատասխանող ուրեմն վարչապետի էջում Պարոն Այկ փաստաթուղթը
Սուտե կեղծե բանարը Վարչապետի գայքեջին թրված փաստաթուղթը գվերապերի Հայաստանի դարածքին վարչապետի հանձնարարության Ամյատեն ուրիշ փաստաթուղթ Շնորհակալություն պարոն Չապարյան։ Մենք հիմա պետք է լսենք քաղաքացիների կարծիքը եւ այս թեման մեր գնացները պետք է գնան միջև Բաքու, իր Պարոն Իսագուլյան եւ պարոն Հայաստանը իր մասնապաժինը պիտի գնա։ Եվ գներեք, բայց թույլ պետք չէ որ այսպիսի անհիմն անպաստանություններով Հայաստանի քաղաքացիներին մոլորեցնել։ Ես պատրաստ եմ դերը դատվելու, որ դուք ասում եք կա փաստաթուղթ, որ վերաբերում է Ադրբեջանի տարածքին։ Այո։ Որտեղ ստորագրել են Նիկոլ Փաշինյան, Տրամպը եւ Ալիևը։ Դեսեք, Ալիևը ստորագրած է իր Պարոն Չապարյան եւ պարոն Իսագուլյան, մնացեք խնդրում եմ թեմայի մեջ եւ մենք ժամանակից դուրս ենք գալի։ Սա մեկ այլ ստորագրել է։ Ես Պարոն Իսագուլյան, սա մեկ այլ բանավեճ է։ Սա էկրանի վրա ցույց տալով բոլոր փաստաթղթերը։ Հիմա սա մեկ այլ բանավեճ է եւ մենք այլ առիթով կբանավիճենք։ Բայց հիմա առաջարկում եմ քաղաքացիներին լսենք եւ վերադառնանք մեր Արարատ եւ Արագած թեմային։ Արարատը մերն է, արև, բոլորը մերն է, Արմենիան մերն է, 5-րդ դար միջև Քրիստոս մեզ կոչեցին Արմենիա։ Սիրիացի եմ, մենք հոս եկած ենք, սիրտս հոս։ Ստե չեմ ապրում, հիմա օրինակ նայում եմ, որ Արարատ սար լեռն ինչ-որ մի ժամաց հույս կամ ինչ ուշանվեր մի բան առնեն, ինձ կտակ մի հատ Արարատով ժամաց է։ Սա Եվրոպա եմ տանելու։ Արագածն Արարատն է։ Ոչ մի բան ու գործ չունեն, հիմա Արարատ ու Արագած են խաղացնում։ Արարատ, есть Арарат, поэтому он всегда был нашим и будет всегда нашим։ Արարատ այս պահին մերը չի։ Այս պահին հուսանք։ 75 թվականին Կոսիգին ազգանունով պաշտոնը վարող մարդ ստորագրեց, որ ոչ մի պահանջ չունենք, այդ որովհետև մերոնք էին էշիականջում կներեք արտահայտության համար։ Պետք է բարձրացնել այդ հարցը։ Վերջը 3 միլիոն լինենք, թե 3 հայ լինի, նա մերն է։ Մերիկնա։ Հասել ենք մենք Ղարսի աղբյուրի մոտ, ես 2 ժամ ավտոբուսները պահել եմ, երկում էի, ասում ես այն պապերի աղբյուրն է, տեսեք ինչ լավն է, ինչ սառն է, վերջում մոտեցավ ինձ այդ վարորդ ասեց Արմինե ջան, այս շիշը վերցրուց ամբողջ ճանապարհին խմի այդ ջուրը, մենք ուշանում ենք։ Եթե ոնց որ Թուրքիայում լուսինը օդի մեջ է, ասում է մերն է, իրանցն է դա։ Չէ, սաղին է սա, նույնն էլ Արարատը։ Իմ տեսակետը, որ մեր մեծերը ասել են դա։ Իմ էդի որն են ասել մեր մեծերը։ Որը մեր պետության մեջ է այդ սիմվոլները, այն։ Դե ես համամիտ եմ վարչապետի կարծիքեր։ Երազը երազ, խորհրդանիշը խորհրդանիշ։ Այդ հարցը պիտի տալ Կրեմլին աշխատողներին։ Ոնց տենց հեշտ ու հանգիստ մերկացրեցին, վերցրեցին, տեղափոխեցին։ Մենակ Արարատը, Վանալիճը, Բիտլիսը, Մուշը որ մեկ ասեմ։ Այն որ Արարատը պատմական Հայաստանի լեռն է եղել եւ Հայաստանի սիմվոլն է, դա չի քննարկվում։ Իսկ Արագածը մեր տարածքում է միանշանակ մերն է։ Հասկանում եք դա ցավ է, բայց ես ձեզ անկեղծ ասեմ, հիմա ինքը մերը չի։ Գիտենք ինչ ճանապարհով, գիտենք ոնց։ Հիմա մենք պետք է արժանավայել ապրենք, որ կարողանանք ետ բերենք այդ սարը։ Դե ոնց կարանք մենք Արարատին տեր լինենք։ Ոնց կարանք Արարատին տեր լինենք, ասենք պետք է մի քիչ ավելի ռեալիստ լինենք, էլի։ Մինչև մենք լավ ոտքի չկանգնենք, մինչև մենք արժանավայել չկարողանանք ապրենք, մենք այդ սարը հետ չենք կարողանում։ Մնալու է մեր ուշերի մեջ։ Երազենք, այնպես որ միշտ երազանքները կատարվում են։ Երազել մեզ ոչ ոք չի արգելում։ Քո հայրենիքին չես երազում։ Այս հանրապետությունը, նու Հայաստանը աշխարհի 1/10 մասն է։ Աստված բայցես, Աստված բայ Հայաստան։ Քաղաքացիների կարծիքը մեզ նորից վերադարձրեց Արարատ Արագած այդ խոսույթին, հիմա հետևյալն է հարցը։ Եթե Արարատը դիտում ենք որպես խորհրդանիշ, ապա մյուս կողմից դա դիտարկվում է որպես տարածքային պահանջ եւ ահա անընդհատ հակամարտություն է առաջանում։ Սա է եղել հիմնավորումը։ Արդյոք սրա հետ համաձայն եք, պարոն Չապարյան, այս անգամ ձեզ։ Լիովին համաձայն եմ, որովհետև հայկական
ռեալ պոլիտիկը բարոն Իսագուլյան որ քիչ առաջ ագնարգեցի ռեալ պոլիտիկը փուլ առ փուլ բեդությունը որ բادرազմի ընթացքին բարդված գլա եւ հավերժական բادرազմը իրեն համար մահացու գտվի այդ բեդությունը իրավունք ունի իր ռեալ պոլիտիկի հիման վրա խաղաղության ցկտիլ որովհետեւ խաղաղության շնորհիվ գայունություն իրականացնե եւ դնդեսությունը ուժեղացնե վերականգնե սոցիալ համագարկը վերականգնե ասկապնակցությունը վերականգնե իր ռազմական ուժը վերականգնե ուրեմն ռեալ պոլիտիկը մի քանի փուլերու նորմալ բնական շարունակությունն է եւ այդ հիման վրա ես գոհ եմ որ այս պատմական խաչմերուգին Հայաստանը ցկտի խաղաղության, գայունության, տնտեսական փառքավաճման, որը կատարվում է, եւ նաեւ ամբողջ Հայաստանի Manhattan-ի եւ Հոնկոնգի վերածելու արշավին։ Եվ մենք թրիփի շնորհիվ պիտի կարողանանք իրականացնել այն դեսլագանը, որ Սյունիքը վերածվի տարածքաշրջանի Manhattan-ի եւ Հոնկոնգի։ Արարատը խանգարում է որպես խորհրդանիշ դրան։ Արարատը քննարկման նյութ չէ որպես հայկական արմատներ ունեցող ասկային սիմվոլ։ Դա քննարկման նյութ չէ, ադի ովևէ խելամիտ հայ դրա հագարակը պիտի չի բնթեր։ Բայց մենք հայկական ռեալ պոլիտիկի հիման վրա այս խաչմերուգին իմ ուղերձն է, իմ խնդրանքն է, իմ հայրենագիցներեն, որ հերու գնան հավերժական բادرազմի ենթարկվելու գրեմլյան պրոպագանդին։ Ձեզ լսենք, պարոն Իսագուլյան։ Ձեր ազգանունը ինչ դժվար է հիշել եմ։ Ինչու դժվար է պարոն Իսագուլյան։ Ես Չապարյան եմ, Չապարարյան, Չապարարյանները Արցախից են։ Բոլոր Չապարյանները Արցախից են։ Իմ նախնիները Արցախից են, Չապար շրջան են, Փափուկ Կրիով գրվի։ Եվ միջև Մուսալեր, Քեսավ, Գիլիգիա, այնտեղ այս բոլոր Չապարյանները Արցախից են բարոն։ Անդրադառնալով թեմային պարոն Իսագուլյան։ Ռոհեն երբ որ գրում էր այդ ռեալ պոլիտիկի մասին տեսությունը Լյուդվիգ ֆոն ինքը հասկանում էր ինչ էր գրում ու համար էր գրում։ Ռեալ պոլիտիկի տեսանկյունից մենք 18 թվականին պիտի անկախ պետականություն ունենայինք ռուսական կայսրության տարածքում ռեալ պոլիտիկի տեսանկյունից։ Ինչու ոչ արևմտյան Հայաստանը պիտի անկախանար, այլ ռուսական կայսրության ինչ-որ տարածք ռեալ պոլիտիկի տեսանկյունից։ Եթե դուք այդպես կմտածեք, հիմա ինձ համար հասկանալի է, թե ինչու մեր հին ռեժիմականները Այմար հասեք ժողովուրդը հասկանա, մենակ դուք չհասկանաք։ Պարոն Իսագուլյան, վերադառնալով հարցին։ Անընդհատ կփորձեն անկախ հայկական պետականությունը վերածել ռուսական գուբերնիայի։ Ես հակառակն եմ ասում, ռեալ պոլիտիկի, դուք եք ռեալ պոլիտիկ ասում, ես ռեալ պոլիտիկ չեմ ասում։ Ռեալ պոլիտիկը այդ ժամանակը ասում եմ, որ արևմտյան Հայաստանն էլ մենք պետք է ունենանք 3 Հայաստան։ Արևելյան Հայաստան Շուշի մայրաքաղաքով, Հայաստան Երևան մայրաքաղաքով եւ արևմտյան Հայաստան Տրապիզոն մայրաքաղաքով։ Իմ համար ռեալ պոլիտիկը դա է։ Ձեզ համար էլ է, որ եթե այս պահի դրությամբ սենց է, մենք իրավունք չունենք Արարատ ասել, որտեղ Սյունիքի միջանցքը չեն կարող ժամանակ տակ ազերիների։ Պարոն Իսագուլյան, արդյոք ասել չասելուն է վերաբերում, այստեղ անընդհատ խորհրդանիշի ինքնության հիմքում պահել է։ Անվելու հանկարծ դες պիտի անե, որ Արարատ սարը չընկնի այդ նկարի մեջ, որովհետև դա ոնց թուրքական հող է, թուրքական սար է։ Հիմա ռեալ պոլիտիկ որ ասում եք, ինչ եք ուզում դրանով ինձ հասկացնել։ Ռեալ պոլիտիկը կնշանակի, որ Քրեմլը Այմա դիշ կապը ռեալ պոլիտիկ ներեցեք պատմությանը չենք անդրադառնում։ Ազատ զրույցի, ճիշտ է սրբած զրույցի։ Բարոն Իսագուլյան, դուք կփապակիկ որ Թիվանակի դորեն իրար հետ առնչվի թե որպես հայորդի սրբած զրույց ունենան իրար հետ։ Ոնց ուզում եք իմ համար ես չեմ ուզում որ մենք մեր հասարակությանը կապենք։ Հիմա թող ներող ըլլան Քրեմլի մեր գործընկերները բարոն Լավրովը հիշեք վերջերս մտահոգություն հայտնեց Հայաստան Եվրոմիություն մերձեցման ինտեգրացման վերաբերյալ ես պիտի բարոն Լավրովին օրինակհամար խորհուրդ տայի որ լուրջ կերպով թող մտահոգություն հայտնի ռուսական դաշնության վարգի ռեյտինգի անգման արդիվ
Երբ մենք ագանադես ենք ոչ աշխարհը, ողջ աշխարհը ագանչալուր եղավ, թե ինչ պատահեցավ ռուսական դաշնության հետ թաշինք կազմած ասադական Սուրիային, Հուսեյնի Իրաքին, Վենեսուելային եւ ադոր հագաբատկեր դեսեք ինչ պատահեցավ ազատ աշխարհի հետ ինտեգրացված Ճապոնիային, Հարավային Կորեային, Թայվանին, նույնիսկ Վիետնամին, ել ուր մնաց հզորացած Եվրոպան։ Շնորհակալություն պարոն Չապարյան, պարոն Իսագուլյան, խնդրում եմ վերադառնալ։ Անընդհատ այդ արճակատման, այ հիմնավորումը դա էր, որ արճակատում է անընդհատ նույն բանի համար։ Արդյոք անհրաժեշտ է միշտ մնալ անցյալի մեջ, սա է հարցը։ Ժողովուրդ, խոսքը անցյալի ու ներկայի մասին չի, խոսքը մեր պատմության մասին է։ Խոսքը հայ ժողովրդի հետագա անելիքների մասին է։ Եթե մենք քարոզենք այն ինչ որ քարոզում են այսպես կոչված Վաշինգտոնյան մեր ընկերները, նշանակում է հայրենի Հայաստանը տվեք թուրքերին, որպեսզի դուք հանգիստ ապրեք, որտեղ Թուրքիան մեզ պետք է որ Կոնստանտինոպոլսից մինչև Խաղաղ օվկիանոս թուրքական յաթաղանը խրենք, Ռուսաստանի, Չինաստանի, Պարսկաստանի արանքը։ Հայկական սեպը խանգարում է դրան։ Հիմա իրանց պետք են քարոզիչներ հայկական ազգանուններով, որպեսզի գան ասեն ժողովուրդ ջան, ռեալ պոլիտիկա այս է։ Ինչ կապ դի տենց էլ բնա, վաղ որ Սյունիքներ գրավեն, ռեալ պոլիտիկից պիտի լինենք Սյունիքի իրանց։ Ալիևը գա Երևան էլ, ռեալ պոլիտիկից պիտի Երևանն էլ իրանց լինի։ Այնպես մարդը, պետությունը, առավել եւս ազգերը աշխատում էր Աստված է իրանց այդ հայրենիքը տվել։ Մերը հայկական լեռնաշխարհն է, որը ձգվում է Կասպից ծովից մինչև Միջերկրական ծով։ Մենք հрьяաները եթե մտածեին ռեալ պոլիտիկով, այսօր Իսրայել չէր լինի։ Այո, տիտալ ու ամեն օր տիտալ։ Արճակատման թեմա եւ ներկայացած կենտրոնանը։ Բանը, այս նոր տարին Երուսաղեմում։ Մենք պետք է այո ասենք, ամեն օր պետք է ասենք, օրը 1 միլիոն անգամ։ Հաջորդ նոր տարին Արարատի գագաթի։ Չի մասը, այսինքն վախենում ես, ասում են գիտես ինչ, ռեալ պոլիտիկից ելնելով հանկարծ Արարատի անունը չտաս։ Հանկարծ Բուշի վանի անունը չտաս։ Շատ լավ լսենք նա։ Շիշ բան է։ Ես գծավիմ ասելու, որ բաղմությունը սեզի սխալ դուրս պիտի հանե։ Ասեմ թե ինչու։ Այսօր այսպես կոչված ռուսական դաշնությունը, որ խաղաղասեր Ուկրաինայի վրա նախահարցակ եղավ եւ ամեն երբ գաշխատի արևելյան Եվրոպայի մերձ Բալթյան երկիրներեն միջև հայկական լեռնաշխարհի հարավային Կովկաս վերանմանված շրջանը, ներառյալ Հայաստանի Հանրապետությունը, Վրաստանը, Մոլդովան, Ռումենիան, Ուկրաինան, Լեհաստանը, Լիտվանիան, Էստոնիան, Լատվիան, ուրեմն այս ժողովուրդները գծկտին իրենց սեփական ռեալ պոլիտիկով գազմավորվել, վերագազմավորվել որպես ինքնիշխան պետություններ։ Ահավասիկ այստեղ է որ մենք կորձ ունենք 3 պիտի չասեմ 4 ավտոկրատ պետությունների դիկտատորա ղեկավարների հետ։ Մեկը ռուսական դաշնության բարոն Պուտինն է եւ իր Կրեմլն է, մյուսը Ադրբեջանի Ալիևն է, երրորդն ալ Թուրքիայի այսօր այսպես կոչված Թուրքիայի Էրդողանն է։ Ուրեմն այս ներկա իրավիճակի մեջ իմ առաջադրանքն է, ես կհավատամ, խորապես կհավատամ, որ հայկական ռեալ պոլիտիկը կբահանջի, որ այս խաչմերուկին Հայաստանը ամեն կերպ ցկտի եւ Ադրբեջանին, եւ Թուրքիային, եւ Ռուսաստանին բնթելով առաջնորդ է, որ իր ինքնիշխան իրավունքը հարգեն եւ խաղաղությունը իրականացվի, որովհետեւ հայկական պետականությունը մի քիչ շունչ առնի, ռազմականորեն, քաղաքականորեն, սոցիալապես, տնտեսապես ուժեղանալու։ Երբևէ պատերազմի մասնակցել եք։ Այո, որտեղ։ Ես չեմ կարող մանրամասնության մեջ մտնալ, ես ցեզի կարող եմ ասել, որ ես փորձառություն ունիմ եւ միայն ցեզի կարող եմ ասել, որ ես իրավես կշնորհավորեմ ներկա հայկական պետականության ղեկավարությանը, որ իր արտաքին քաղաքականությունը դիվերսիֆիկացիայով առաջ կդանի եւ առաջին անգամ ըլլալով Հայաստանի Հանրապետության վերանգախացումեն աստին 1991 թվին
աստին առաջին անգամ Փառք Աստծո հայկական pedagogiությունը սկսած է դիվերսիֆիկացիայի ենթարկել իր արտաքին քաղաքականությունը ռազմական, քաղաքական, տնտեսական առումներով։ Մենք ժամանակ քիչ ունենք, ես վերջին հարցն եմ ուզում տալ։ Այդուհանդերձ, որտեղ պետք է անցնի սահմանը հիշողությունից չհրաժարվելու, պատմական ժառանգությունը կրելու եւ իրատեսության միջև, պարոն Իսագուլյան։ Այ մամա ջան, եթե շատ ներողություն եմ խնդրում պարոն Որ որևէ մեկը չտուժի, սա նկատի ունեմ։ Եթե պարոն Չապարյանի նման մտածենք, ամենաճիշտ ճանապարհը Հայաստանը դարձնել թուրքական վիլա է։ Եվ ըստ այդ եմ գնալ դա անհիմն ապաստանություն է։ Ես ձեր կարծիքն եմ հայտնում։ Ռուսաստանի հետ Ադրբեջանը, մեկ էլ Թուրքիա, Մերցեվիսների խոսույթն է դա։ Աննել տալիս է, դրա համար որ դա անհիմն ապաստանություն է։ Ես ինձ ցույց չեմ տալ լուր մնալ, որովհետև Խնդրում եմ հարցի վրա կենտրոնանալ։ Ինչպես պետք է այդ այո սահմանը անցնի, որպեսզի մեկը մյուսից չտուժի եւ ով ապրում է Հայաստանում, պետք է մի բան իմանա, մի բան հասկանա, որ բոլոր այս սուտ քարոզները իբր թե խաղաղություն է ստեղծվում, խաղաղություն է ձևավորվում, տեսեք երեք նույնիսկ աշխարհի առաջ կանգնած սուտ էին խոսում, որ Հայաստանի ու Ադրբեջանի միջև կնքվել է խաղաղության համաձայնագիր։ Այդպես համաձայնագիր չի կնքվել, ընկերներ։ Նախաստորագրվել է ճանապարհին ենք։ Մեկ վարքյան, խնդրում եմ պատասխանել կենտրոնանալով այո։ Ստում էին աշխարհի առաջ, որ Հայաստանի ու Ադրբեջանի միջև ստորագրվել է խաղաղության պայմանագիր։ Հիմա ուրիշ ստախոսների էլ ուղարկել են, որ այդ գաղափարը մինչև ընտրություններ Բարոն Իսագուլյան, միթե սուդ է Հայաստանի Հանրապետության տարածքին ներկայիս իբադիվ ներկա վարչակազմին բազմաթիվ մանկապարտեզներ սահմանամերձ քյուղերի մեջը դպրոցներ վերակառուցված են միթե սուդ է ճանապարհաշինության մենք այդ թեմայի զարգացումը դուք գրացրեք այդ ճանապարհները պարոն Իսագուլյան եւ պարոն Չապարյան մենք այդ այդ թեմա է սա խնդրում եմ վերադառնալ հարցին վերջին 8 ամիսներին ներհոսքը ավելի շատ եղած է քան թե արտահոսքը սուտ է եթե պետության իմ տված հարկերի հաշվին դու մանկապարտեզ ես կառուցել մանկապարտեզ ճակատի խփես որ քեզանից փող է հագաբատկեր 5 քոլաբեդականների Պարոն Իսագուլյան, վերադառնանք հարցին։ Ձեր կարծիքը որը պետք է լինի այդ սահմանը, որի դեպքում որևէ մեկը չտուժի, բայց նաև առաջ շարժվի։ Չի կարելի սահման գծել մարդկանց խոսակցության, մարդկանց ցանկության, մարդկանց երազանքների մեջ չի կարելի սահման գծել։ Այդ սահմանը արհեստական են գծում, սևեր սպիտակներ, հներ ներկաններ, Արարատ Արագած Ես ինչ որ 10 հատ եպիսկոպոս դավադիր մեկ էլ բան եկեղեցի մաքրություն բան այդ սա կեղծ կատեգորիաներ են որոնցով է ժողովրդին ուզում են անդադ պարակտեն որպեսզի մի քանի ստախոս էլ գան նստեն սենց սուտ ասեն որ գիտեք ի ժողովուրդ դրանով տանում են Հայաստանը կործանման հիմա Հայաստանը հիմա վախենում են ասել ես դրա համար խնդրում եմ ձեզ պարոն Չապարյանի հետ միշտ ազգանուն նայեք մի հատ նոր հաղորդում մոտորերս իմիջալոց արեք, ես պատրաստ եմ, թող պարոն Չապարյանը բերի այդ փաստաթուղթը, կարդա անգլերեն, ես անգլերեն չգիտեմ, թարգմանեն գրագետ, տեսնեք դա համապատասխանում է Նիկոլի, ինչու եմ ասում Նիկոլ, որտեղ գոռում էին Նիկոլ վարչապետ, չմտածեք, որ ես իրան անարգում եմ։ Ինք ասում էր Նիկոլ վարչապետ, ես դա սովորել եմ Նիկոլ։ Ապագայի առաջ գնալու համար։ Համատեղ Նիկոլի էջում, ես ներից եմ հանել այդ բանը, փաստաթուղթը, տեսնեք Նիկոլ իր փաստաթուղթը սխալ է, թարգմանել։ Եթե սխալ չի, այսինքն ճիշտ է, ես կկարդամ հայերենը, եթե մեր պարոն Չապարյանը հայերեն լավ գիտի, ես անգլերեն չգիտեմ։ Գասի որ համապատասխանում է իրականությանը, ես այդտեղ ցույց կտամ, թե ոնց է Սյունիքը վաճառվել։ Ինքը պիտի բերի փաստաթուղթ, որը վերաբերում է Ադրբեջանի տարածքին, որտեղ կա Ալիևի, Փաշինյանի եւ Տրամպի ստորագրությունը։ Եվ ես կառաջարկեմ հետեւյալ ֆորմատը։ Գբերենք փաստաթուղթը 3 հատ վկայված որակավորված թարգմանիչ մեկը դուք գարաշնորհեք մյուսը ես գարաշնորհեմ չէ թարգմանիչի մասին եմ 3 թարգմանիչ այսինքն վարչապետի էջում սխալ է թարգմանված այո
Վարչապետը ժողովրդի խապում է։ Ներողություն։ Վարչապետը էջինը չէ, այլ ընտիմատիրների շրջանագերի էջի դարբերությունը սխալ թարգմանվում։ Ես իր էջից եմ Պարոն վերցնում։ Իսագուլյան, մենք ձեզ լսել ենք, նույն հարցը, որտեղ պետք է լինի այդ սահմանը պատմական հիշողությունից չհրաժարվելու եւ իրատեսության միջև։ Ես նախ եւ առաջ շնորհակալություն կայտնեմ պարոն Իսագուլյանին, որ ես կխորհեի, որ սովետականացված եւ բռնի մասնատված Հայաստանի Հանրապետությունը 29700 կամ 800 քառակուսի կիլոմետր է, ըստ երևույթին ինձի լավ լուր տվավ 31900 քառակուսի կիլոմետր է, ես պիտի խնդրեմ, որ այս մասին մեր զրույցին հետ ինձի օգնեք փաստաթուղթ ներկայացնել։ Ըստ երևույթին մենք եւս նոր թադմ ունենք Կրեմլի հանդեպ։ Չգիտեմ Հարցին վերադառնանք, մենք ժամանակ չունենք։ Ուրեմն տեսեք, որպես հարցին չշեղիկ, պիտի խնդրեի, որ կարճ հուշեիք, որ ճիշտ Հարցը հետևյալն էր։ Ի վերջո, որպեսզի ոչ հիշողությունը տուժի եւ ոչ իրատեսությունը ապագային նայելու, որտեղ պետք է լինի այդ սահմանը, այդ բաժանարարը։ Ես քյուրարություն ըրած բիդի չլամ, որ Ալմատայի համացայնակիրը ըստ բազմաթիվ հավաստի աղբյուրների դա բոլորի կողմից ընդունված համացայնակիր է, թող այդ համացայնակիրը գործուղման տրվի եւ ինչու Ռուսաստանը անընդհատ հագարակ կգնա ներկա իրավիճակի մեջ սահմանազատման գործընթացին եւ ինչու ցերնարգեցին Փակրատ Սրբազանի այդ արշավանքները, որ ուղղակի pedagogan հարվածի առաջնորդեց ցախողված pedagogan հարվածի եւ դուք ակնարկեցիք հայ հոգեվորականների հանդեպ վերաբերմունքը հայկական pedagoganության։ Պարոն Իսագուլյան, Ամերիկայի մեջ դուք դերյակ եք, որ 2020 թվականին երբ Boston Globe օրաթերթը գաթողիկե եկեղեցիներս գղերի հանդեպ մանկաբուծության մասին փաստեր սկսավ ներկայացնել եւ այլ քրիստոնյա գղերի հանդեպ 6000-ը ավելի գղերներ ենթարկվեցան հարցաբնթման եւ բազմաթիվ գղերներ ազատազրկվեցան որպես քաղաքացի եւ Հայաստանի պետությունն բարդաթիր է, որ բարդավոր է, որ իր վրա բարդացված իր հանձնառությունը իր վրա վերցնելով իր քաղաքացիներուն պաշտպանե գոռումփացված ոչ միայն եկեղեցականների դեմ, այլ ցանկացած քաղաքացի հանդեպ։ Սա էլ թեմա էր։ Ձեր կարծիքն այդ էր, որտեղով պետք է անցներ սահմանը։ Ինչ լսի հերոստադիտողը ձեր խոսքերից, ինչ հիշի հերոստադիտողը ձեր խոսքերից։ Իմ առաջադրանքն է, որ Հայաստանի քաղաքացին առաջին հերթին յուրաքանչյուրս մենք պետք է դառնանք ինքնիշխան մարդկային էակներ եւ որպես ինքնիշխան չդրվենք մեր ցևիսների սխալ սուտ ռոպագանդին եւ մենք ընդրություն կատարենք ինքնիշխան Հայաստանի եւ ռուսական գուբերնիայի միջեւ։ Ինչի հերոստատիտողը ձեր խոսքերից մեկն է։ Հիշի մեկ բան։ Բոլոր այն փաստաթղթերի մասին, որ մարդիկ բարձրաձայնում են, կյանքում մեկ անգամ գոնե կարդացած լինեն մեկ, օրինակ, ասենք Ալմատի արչակագիր, հա, այդ Վաշինգտոնյան փաստաթուղթ, եւ կարդան իրանք ու հասկանան ով է ճիշտ ասում, ով է սուտ ասում, ով է կեղծում եւ հիմա չեմ ուզում անդրադառնալ որտեղ թեմաներ բացվեց, որ չէր կարելի բացել։ Ես պատրաստ եմ այդ թեմաներով ցանկացածի հետ բանավեճի։ Մեկ այլ թեմայի, բայց խնդրում եք ավարտեք նախադասությունը եւ Բիշի մի բան, ճշմարտությունը ամեն ինչից թանկ է եւ սուտ քարոզների երբեք չտրվի։ Կարդացել են, ասել են փաստաթուղթ։ Ինքը թող հայ մարդը վերցնի այդ փաստաթուղթը, հայերեն գիտի, կարդա եւ տեսնի թե ասողներից ով է ճիշտ ասում, ով է փաստաթուղթը ճիշտ մեկնաբանում։ Շնորհակալություն պարոն Իսագուլյան, շնորհակալություն պարոն Չապարյան։ Ես հիշեցնեմ իմ զրուցակիցներն էին ազգային անվտանգություն կուսակցության նախագահ, քաղաքական գործիչ Գառնիկ Իսագուլյանը եւ Ամերիկայի հայ կյանք շաբաթաթերթի USA Armenian Live պարբերականի գլխավոր խմբագիր Աբո Չապարյանը։